Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանին, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Քոչարյան, արդեն երկրորդ օրն է, ինչ ադրբեջանցիները փակել են Արցախ տանող միակ ճանապարհը, ոչ այդ էլի փորձեր կային։ Ադրբեջանը նման գործելակերպով ինչ է ուզում ցույց տված լինել եւ ի վերջո այդ վերջնական նպատակը ո՞րն է, որին ցանկանում է հասնել։ Տեսեք, Ադրբեջանը շատ լավ հասկացել է, Ադրբեջանը եւ իրեն հովանավորող աշխարհակական կենտրոնները շատ լավ հասկացել են, որ երկու լավ պայման կա Ադրբեջանին Արցախը գրավելու, հա։ Մեկը այն է, որ Հայաստանը վերջնականորեն ձեռքերը լվացել է Արցախի բնակչությունից եւ չի պատրաստվում Արցախի բնակչության անվտանգությունն ապահովի, եւ երկրորդը շատ լավ հասկանում է, որ նույն Ռուսաստանի ձեռքերը տարբեր պատճառներով մի փոքր կապկպված են այն իմաստով, որ Ռուսաստանը օրինակ չի կարող զենք կիրառել Արցախում, որովհետև ինքը կատարում է այնտեղ խաղաղապահ ուրեմն առաքելություն, եւ չունենալով համապատասխան Հայաստանի, այսպես ասենք, աջակցությունը, հա, բավականին բարդ է այս պրոցեսը, պրոցեսում ասեն ինչ-որ կտրուկ գործողություն, ինչը ցանկանում է Ադրբեջանը, այս երկու օրը Ադրբեջանի միակ բանը, որ իրենք ցանկանում, որ սա դրանք լինի, որ ռուս խաղապահ զենք կիրառի, որ այդտեղ արդեն հետագա քայլեր են լինեն ռուսական կոնտինգենտը Ադրբեջանից դուրս անել։ Հայաստանի վարխագիծը ինձ համար տարօրինակ չի, հաշվառնելով ովքեր են երկրի գլխին կանգնած, բայց որպես պետություն, ում քաղաքացիները 120 000 հոգի, ովքեր ունեն Հայաստանի Հանրապետության ազնագիր և համարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ այդ պետությունը մաթեմատիկ չի տալիս, ինչ որ անվտանգության երաշխիքներ ստեղծի, ապահովի կամ պարտադրի Ադրբեջանում։ Ի վերջո եկեք բաց խոսենք, Հայաստանը կարող է խնդիրներ ստեղծի Ադրբեջանում այլ տեղերում, եթե Ադրբեջանը փակում է Բերձորի միջանցքը, կարող է այլ տեղեր Հայաստանը խնդիրներ ստեղծի Ադրբեջանի։ Օրինակ ես երեկ այդ հարցը տվեցի, որ իսկ ինչ են մինչև հիմա Գորիս Կապան ճանապարհին երկու ադրբեջանական անցակետ տեղադրված, այդ որ համաձայնագրով կամ պայմանագրով Հայաստանի տարածքի վրա գտնվում են այդ անցակետերը, եւ ինչի հարց չի առաջանում այդ անցակետերը Հայաստանի Գորիս Կապան ճանապարհից հանելու եւ ինչպեսի գործողություններ տեղի ունենում, որպեսզի այդ բանը կատարվի, հա։ Դե պետք է սկսել նրանից, որ իրենք չեն ընդունում, որ դա հայկական տարածք է։ Դե քիչ է չեն ընդունում, որ հայկական տարածքը, մարդը չի ընդունում, որ թուրքը վիրավորանք է իր համար, հասկանում եք, այսինքն այն ինչ-որ բազմիցս եւ այս տաղավարում էլ ասվել էր, որ այս մարդիկ չեն սպասարկում Հայաստանը եւ հայազգի շահերը, սա ակներով երևում է, եւ այս մարդկանց միակ նպատակը այն է, ինչ որ իրենց թելադրումը իմիջիալես նույն աշխարհակաղակական կենտրոնը, որը նաեւ այս սադրանքն է առաջացնում վերձորի միջանցքում, այսինքն միակ նպատակը Արցախից Ռուսաստանը հանել, հա, ռուսական ներկայությունը, եւ հետագայում հանել այստեղից 100-200 բազան, այսինքն սա է ամբողջ նպատակը, որը 2018 թվականին Բոլտոնը վերել է եւ տվել է Նիկոլ Փաշինյանին, եւ որը իրագործվում է։ Սա նաեւ ռուսների դեմ ակցիա է, այսպես ասած։ Առաջի հերթին այս ամենը չի հակառուսական ակցիա, այսպես ես ձեզ ասեմ, որովհետեւ տեսեք, շատ գեղեցիկ 2018 թվականի նախագծածով գնում էին Արցախյան պատերազմի ժամանակ, երբ որ այսպես ստացվեր, որ Արցախը արդեն ամբողջովին ազնում էր Ադրբեջանին, երբ որ Արցախում գտնվում էին ըստ Փաշինյանի 20-25,000 զինվորական, չգիտես ինչի, Ստեփանակերտը պաշտպանում էր ընդամենը 100 հոգի մաքսիմում, հա, եւ եթե ադրբեջանցի քրուշի դիչն է Ստեփանակերտ եւ Արայք Հարությունյանի նստավայրի վրա ծածանվեր Ադրբեջանի դրոշը, Արցախը վերանում էր որպես պետություն, եւ վերջին պահին համահանեցին ռուսները, ովքեր խաղաղապահ ուժեր մցրեցին Ստեփանակերտ, եւ պլանը ո՞րն էր, պլանը Արցախը ամբողջապես տալ Ադրբեջանին եւ այնուհետեւ Ռուսաստանին մեղադրել վատ դաշնակից լինելու մեջ, եւ նաեւ բարիչել թուրքերի հետ, եւ այդ բարեկամության հիմա վրա պահանջել, որ Ռուսաստանը դուրս գա, որովհետեւ Արցախը տվեց Ադրբեջանին, իսկ եթե մենք թուրքերի հետ լավ ենք, ապա Ռուսաստանը մեզումից է պաշտպանում։ Այսինքն շատ դեռ 20 թվականին է շատ պրիմիտիվ, հա, պլանավորած բան է, բայց ռուսները համահանեցին, այսպես ասենք, չակերտավոր, որ Փաստորեն մեկ ռազմական ներկայությունից տարածաշրջանում իրենք երկրորդ բազան էլ ստացան արդեն Արցախում, եւ սկսվեց պլան Բ, այսինքն ինչպես կարելի է ռուսին Արցախից հանել երկու ճանապարհով, առաջինը
բնակչության մեջ անվստահություն է ստեղծում ռուս խաղաղապահների հանդեպ, որ իրենք քեզ չեն պաշտպանում, որ իրենք այն խաղաղապահներ չեն եւ իրենց կյանքը վտանգված է եւ եթե Արցախայությունը լքում է տարածքը, ապա ավտոմատ կերպով խաղաղապահները պետք է դուրս գան Արցախից։ Եթե դա չի ստացվում, տեսեք, բայց այդ ուղղությամբ բավականին շատ աշխատանք գնում են մինչև հիմա նաև այս միջադեպը ներառած։ Եթե այդ տարբերակը չի ստացվում, ուրեմն պարտադրել Հայաստանին ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում եւ պահանջել Ալիևից այսպես կոչված որոշակի իրավունքների պաշտպանություն Արցախայության, ինչպես Փելոնը ասաց Պետրոս Ղազարյանին, մշակութային ինքնավարություն, հա, եւ եթե Հայաստանը ճանաչում է Արցախը եւ Արցախահայությանը որպես Ադրբեջանի մաս եւ Ադրբեջանի քաղաքացիներ, ապա այդ դեպքում կրկին Ադրբեջանը հանգիստ կարող է Ռուսաստանին ասել՝ շնորհակալություն, հաջողություն, սա իմ քաղաքացիներն ես իրենց կպաշտպանեմ։ Այսքան սա է, եւ ասեմ, մյուս քայլը, որ շատ արագ անցում պետք է արվի, եւ տենում ենք, որ զուգահեռ պրոցեսը գնում է հայ-թուրքական բարեկամության, դա այնուհետև ռուսերին ասել՝ դու եկել ես մեզ ցեղասպանությունից պաշտպանելու, հա, մենք բարեկամ ենք այս պետության հետ, ինչ ցեղասպանություն, դուրս արի։ Սա եղել, ինչ կլինի հետո, եւ ես համոզված եմ, ինչ կլինի հետո, սա շատ վատ բան է լինելու իհարկե, բայց ներքապային ծրագիրը դա է։ Եվ երկրորդը, ինչը պահանջեց Բոլտոնը, բացի ռուսական ազդեցությունը զրահացնելուց, ինքը նաեւ պահանջեց, որ հայերը պետք է որոշակի պատմական ստերեոտիպներից հրաժարվեն։ Այո, իսկ պատմական ստերեոտիպների մեջ մտնում է առաջին հերթին ցեղասպանության ճանաչումը եւ պարտադրումը Թուրքիային եւ նաեւ Արցախի հաղթանակի այս վերքրանքը, որ մենք վայելեցինք մոտավորապես 20-25 տարի։ Պարոն Քոչարյան, միշտ նման դեպքեր երբ լինում են այսպիսի սադրանքներ ադրբեջանցիների կողմից, իրենց խորհրդարանը հայտարարություն է ընդունում մեր իշխանությունների կողմից, արձագանք չի լինում, ու մենք անընդհատ ասում ենք, որ հա սպասելի է, այս իշխանությունները այլ կերպ չեն ուլ կարող վարվել եւ այլն։ Իսկ ինչ կարող են անել։ Հիմա մենք ունենք ռեալ ստեղծված իրավիճակ, իշխանությունները ռեալ ինչ կարող են անել, որ չեն անում, որովհետև օրինակ իրենց պատճառաբանությունը հետևյալն է, որ մենք չենք ուզում անել որևէ քայլ, որը կսադրի ադրբեջանցիներին, որովհետև մենք գնում ենք խաղաղության։ Ռեալ այդ քայլերը որոնք են։ Ռեալ, այսպես ասում, յուրաքանչյուր քայլ, որ արվի, դա կլինի ռեալ քայլ, ուղղակի ոչ մի քայլ չի արվում, ավելին այսօր իշխանական պատգամավորները մի քանիսը կրկին այն թեզն են բրդում, որ ռուսները պետք է ապահովեն Արցախի անվտանգությունը, դա մեր գործը չի, կարծեմ Մելքոնյան Գագիկը ընդհանրապես ասաց այդ ժողովրդին, չէ՞, այսօր էլ կրկնել է այդ բաները, եւ ընդհանուր այդ գաղափարը, որ մենք հանուն Ղարաբաղի, հանուն Արցախի մենք չենք վտանգելու Հայաստանի ինքնիշխանությունը, ինչպես ասաց Մարիա Կարապետյանը ժամանակին, այդ ընդհանուր ուղեցրի մեջ իրենք շարժում են, եւ սա ուղղակի հայտարարություն է, որովհետեւ ես էլ եմ ասում, «Ա, Ռուսաստանը այո, այնտեղ խաղարար գործողություն է անում, բայց այնտեղ 120,000 Հայաստանի Հանրապետության անձնագիր ունեցող բնակիչներ, Հայաստանը պարտավոր է այդվում նաև անվտանգային առումը որոշակի քայլեր ձեռնարկել»։ Եվ ի վերջո գիտեք ինչն է հետաքրքիր, այսօր կարծում Քոչարյան Կարենը շատ հետաքրքիր բան ասեց, ասեց, «Էս ոնց է ստացվում, որ տոտալիտարիզմի պապան, հա, Իլհամ Ալիևը, բառը չասեմ, այսպես է վերաբերվում դեմոկրատիայի չեմպիոն, հա, ինչպես երեք Հայաստանի անվանեց մի հատ անհասկանալի տիկին Նիկոլ Փաշինյանին, եւ արևմուտքը ինչի՞ աշխփակում դրա վրա։ Այսքան ուր է դեմոկրատիան, հա, որ մեզ ասում են, որ Հայաստանում ամենակարևորը դեմոկրատիան է, հիմա այս դեմոկրատի, տեսեք, ակտիվ մեկ թշնամին, հա, ստորացնում է դեմոկրատի լիգա մտած մարդկանց չեմպիոնին, հա, եւ արևմուտքը աչքերը փակում է դրա վրա։ Ի վերջո եկեք գիտեք ոնց, արևմուտքը ինչ է ասում, հա, մեկ դուք դուրս եկեք հապկից, ես իմ ռուս հետ վատացեք, մենք դες փոքնենք։ Բայց այստեղ արդյոք արդեն Ռուսաստանը ու հապկը չի, այստեղ կա հումանիտար կատաստրոֆա, հա, 120,000 բնակիչ գերի են ընկել փաստորեն, հա, եւ ճանապարհը փակը, եւ այդ փակ մնալու դեպքում շատ այլ հումանիտար պրոցեսներ կարող են լինել, եւ այն արևմուտքը, որը նույն բանի համար զինում է ուկրաինացիներին, սանկցիաները ենթարկում Ռուսաստանին, հա, ամիսը մեկ ինչ-որ թազապատետ են ընդունում, այստեղ իրենք լռում են, ձեն չեն հանում, այսինքն միթե ադրբեջանական գազի հոտը այդքան լավն է, հա, որ իրենց հաճել է եւ իրենք աշխերը փակում են, բայց նույն արևմուտքին կարելի է խորհրդալ, որ գազի հոտը միգուցե սկզբից գրավի չլինի, բայց ինքը ամեն դեպքում թունավոր է։ Պարոն Քոչարյան, երեք ընդդեմ ցեղասպանության հանցագործության գլոբալ ֆորումներ տեղի ունենում, որին շատ պաշտոնյաներ էին մասնակցում, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանը, բայց ու զուգահեռաբար փակվեց ճանապարհը այդ ֆորումին։ Մենք կարող էինք
դա օգտագործել մեզ հուզող հարցերը բարձրաձայնելու համար։ Եվ ընդհանրապես Եվրատեսիլը, նույն երեկվա այդ ֆորումը ու նմանատիպ այլ միջոցառումները մենք հիմա կարողանում ենք ի օգուտ մեզ օգտագործել, ճիշտ ձևով օգտագործել։ Տեսեք, ինձ երեք շատ հարցեր խոզում, ես չեմ ուզում կոնկրետ ինչ-որ բաներ հետևույթներ անել, բայց շատ տարօրինակ ձևի Եվրատեսիլը ավարտվեց, հա, ուրախ երջանիկ սալյուտներով, ֆանֆարներով եւ այլն, մյուս օր Ադրբեջանը նոր անցավ այս գործին, այսինքն հաշվարկել էր Ադրբեջանը, թե Ադրբեջանի խնդրել են մեր տոնը հարամ չանես կամ ինչ-որ բան է, սա արդեն ապագայում կիմանանք, եթե իմանանք էլի, բայց շատ տարօրինակ զուգադիպությամբ թողեցին Եվրատեսիլը ավարտվի, նոր հարձակվեցին էլի։ Միակը պետք էր օգտագործել այս ամեն ինչը էլի, աղաղակել, դուք տեսնում եք այդ աղմուկ աղաղակը, օրինակ Փաշինյանը շատ են սիրում տարբեր առիթներով Հայաստանի ինքնիշխանության համար, ինչ-որ տարբեր տեղերով, ինչ-որ բաներ անել, խոսալ, գոռալ եւ այլն։ Ես չեմ տեսնում, օրինակ նույն Եվրատեսիլի ժամանակ մեր հաղորդավարը հանգիստ կարող է կամ ինչ-որ ձևի մարդկանց ուղարկեն, ասեն, որ Հայաստանի տարածքը օկուպացված է, մի բան արեք, ինչ-որ ելույթ, ինչ-որ, հա, ոչինչ, թող մյուս տարի զրկեին ելույթ ունենալուց, հա, բայց քաղաքական հայտարարություն ինչ-որ ձևի արվել է, որ այսպեսի վտանգված բան է, որ հա, ձեր համար տոն է, մեզ համար խնդիր է, որևէ քայլ չարվեց, որևէ քայլ չի արվում, էլ եմ ասում, այդ մոտ այնպեսի տպավորություն է, որ կամ Փաշինյանը այս ամեն ինչ հետ համաձայն է, կամ ուղղորդվում է նույն աշխարհակահական կենտրոնից, կամ այդքան ժողովրդական լեզվով ասած չկա, որ որևէ դիմադրություն կազմակերպի, այսինքն դիմադրողականությունը Փաշինյանի մոտ զրոյական վիճակում է, որովհետև այն ինչ որ արեցին մերոնք 1992-ին, երբ էլ Արցախը շրջափակման մեջ էր ընկել, հա, այդ նույն բանը պարտավոր է Հայաստանը անի նաև հիմա, Հայաստանը պետք է ապահովի այդ մարդկանց անվտանգությունը, ելումուտքը եւ այլն, եւ այստեղ այո, Ռուսաստանի խաղաղապահները կոժանդակեն տարբեր բաները, բայց թիվ մեկ անվտանգություն ապահովող Արցախի բնակչության պետք է լինի Հայաստանը, որտեղ եթե չլինի Արցախը եւ ապահովումը պետք է այդպեսի Հայաստանը ընդհանրապես։ Հիմա Արցախը ինչ վիճակում է գտնվում։ Վստահ եմ դուք տեղեկություններ ունեք, կա այնտեղ հումանիտար օգնության կարիք, չգիտեմ, որը արդեն կա, արդեն բժշկական առումով կան հիվանդներ, այսօր տարածվեց տեղեկատվություն, մոտ 5 հոգի արդեն որ անհապաղ պետք է բժշկական օգնություն իրենց ցուցաբերվի, եւ ամենուր դա ավելանել է, սպառվելու են որոշակի պաշարներ եւ այլն, եթե այսպես շարունակ, ինչից ոն շատ երկար է շարունակվելու։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ այս շոուն ինչին կարա բերի ադրբեջանական, հա, արդյոք սա արված է նրա համար, որ հետո մեզ պարտադրվի մի լուծում, որը մենք չենք ուզում, հա, բայց դա մեզ ծախեն նույն պրինցիպով, որ 5000 հոգի զոհեցինք, բայց 20000 հոգի շրջապակումից փրկեցինք, այսինքն տարածները տվեցինք, բայց 20000 զինվոր փրկեցինք, այսինքն նույն տրամաբանությամբ այստեղ գնալու, արդյոք այսպես կոնկրետ կարող եք ասել, այս այսօր կարող է մեզ պարտադրեն ստորագրել արմատյան տարբերակը, որտեղ Արցախը հանձնվում է Ադրբեջանին, եւ դա հրաանցվի մեզ, որ փրկելով Արցախը հայոցն հումանիտար կատաստրոֆա է շրջափակումից, մենք ստիպված ենք գնալ այս քայլի ժողովրդան, մեզ հասկացեք, արդյոք այս ամենի չկազմակերպում են։ Այսինքն սա ենթադրում է հայաթափում, որից հետո Արցախի հանձնում ամբողջությամբ արդեն։ Այո, բայց նպատակը ասեմ, նպատակը կոպիտ ասած աշխարհի խոշորները թքած են Արցախ հայոցան վրա, ինչպես իրենք արդեն ապացուցեցին, պետքա Ռուսաստանին հանել Արցախից, այսինքն յուրաքանչյուր լուծում, որը կբերի Ռուսաստանը Արցախից հանել, դա էլ իրենց ձեռքը տալ։ Հիմա այդ ճանապարհով են իրանք գնում, որ եթե խաղաղապահ չլինի, խաղաղապահ չլինելու համար պետք է վտանգված լինի Արցախը հայոցն, որ մարդիկ կոպիտ ասած թողեն գնան, հա, կամ չհավատան ռուս խաղաղապահների, այդ մի տարբերակն է։ Այդ տարի շատ տարբերակներ կան, բայց ես էլ եմ ասում, ամենատրամաբանական եւ այս երկու տարվա տրամաբանությունը, հա, որ եկեք չխառնվենք, եկեք Ադրբեջանը չբզբզենք, բա որ բան անենք ավելի վատ կլինի, բա դուք ուզում եք էլի զոհեր լինի, բա ուզում եք պատերազմ լինի, բա վերջապես մեր երեխեքը բան Ղարաբաղում չեն ծառայել, այսինքն այս տրամաբանության մեջ, ու ելեմ ասում, եկեք տարածները տանք, բայց 20000 հոգի զինվոր շրջափակումից փրկենք, այդ տրամաբանության տակ կարող է այսպեսի ինչ-որ բան լինի, եւ Ադրբեջանը ելեմ ասում, ինքը պարտադրում է հիմա, ինքը տեսնում է, որ դիմադրող չկա, եւ մաքսիմում ինչ-որ բաներ է ուզում, օգտվելով նաև, որ որոշակի դեպքերում շահերը աշխարհի որոշակի մեծերի համընկնում է նրա հետ, էլի, եւ
Ադրբեջանը հիմա գազ տված, այսպես ասած, փորձում է Ռուսաստանին տարածքից հանել, որովհետև դա իրեն բավականին շատ դիվիդենդներ կբերի, նույն նավթատարների, գազատարների հետ կապված, որովհետև մինչ հիմա Ադրբեջանը եւ շատերը համարում են, որ Ռուսաստանը դա սպառնալիք է ադրբեջանական էներգետիկային, քանի որ կարողանում է խանգարել բրիտանական եւ եվրոպական էներգետիկ ծրագրերին, լինելով Ադրբեջանի, այսպես ասենք, վերահսկելով որոշակի տարածքներ Ադրբեջանում եւ Արցախում։ Անվտանգության խորհրդի նիստեղ ունեցավ, ովքեր են ընդհանրապես այսօր զբաղվում մեր անվտանգությամբ եւ ընդհանրապես որքանով է կարեւոր այսօրվա անվտանգության խորհրդի նիստը։ Դա այսօր պետք է գոնե ինչ-որ մինիստ լիներ, հա, որովհետև ընդհանրապես։ Այսինքն ալի ձևական բնույթ չէ։ Երեք ընդհանրապես, չէ, ձևական բնույթ չեմ տեսնում, ես այստեղ մի հետաքրքիր բան տեսա, որ որոշել են վերագործարկել այլ մեխանիզմներ, ինչպես իրենք դիմեցին եւ դիմում են այլ կազմակերպություն, մարքին կարծեմ OBS-ին եւ այլն, եւ փորձում են վերագործարկել ապահովման ուրիշ մեխանիզմներ, հա։ Եվ այստեղ ինձ մի հատ հարց է ուղղակի առաջացնում, խոսքը գնում էր նաև Արցախում որոշակի մարդիկ հարց են բարձրացնում, որ եկեք միջազգային խաղաղապահներ են բերենք, հա, այստեղ, եւ ինձ հետաքրքիր է, որ գալու են միջազգային խաղաղապահներ այն երկրներից եւ այն կառույցներից, որոնք Հայաստանին պարտադրում են ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, այսինքն ինչ անվտանգություն են իրենք ապահովել, իրենք անվտանգություն են ապահովելու Արցախայությանը Ադրբեջանի կազմում, այսինքն ենթադրենք Շվեդիայի խաղաղապահները կամ չգիտեմ Ֆրանսիայի խաղաղապահները, իրենք Ստեփանակերտում են ապրելու, բայց Ստեփանակերտի նախագահ չի լինելու եւ այնտեղ լինելու է մարսպետ Ադրբեջանի կողմից նշանակված, միգուցե ադրբեջանցի, միգուցե ինչ-որ մանկուրտ հայկը կտնեն կնշանակեն, էլի խոսքը դրան է, այսինքն ինչի մասին, ինչ նաիվ սպասումներ կան, հա, արևմուտքից, որը շատ բացահայտ լեզվով ասել էր, եւ Փաշինյանին ժամանակին, որ ասեց Արցախի քարքավիճակի նշանձողը պետք է իջեցնես, եւ Փալոնի շուրթերը ասեց, որ Արցախը պետք է տաս Ադրբեջանին, այսինքն գալու են ներկայացնել այն երկրները, ովքեր դա պարտադրում են, կամ եթե իրենց հետաքրքրի, մի հատ հետաքրքրում են հիմա այս Կոսովո-Սերբիա բախման ժամանակ իրենց ոնց են պահում Կոսովոյում գտնվող սերբական հատկապես քվարտալներում խաղապաններ, իրենք ինչ են անում, իրենք ոնց են պարտադրում նույն սերբերին սերբական դրոշները հանել, նույն սերբերի բարիկադներն են պարտադրում, որ իրենք այնտեղից անեն, այսինքն կարելի է, գիտեք, ունենալ աշխարհական տարբեր հայացքներ, հա, բայց ինձ համար, օրինակ ես անձամբ ինձ համար ասեմ, ինձ համար ամենից վերը Արցախը հայությունը եւ Արցախի գոյությունը, որովհետեւ ինձ համար ես պարզ 92 թվականից հասկացել եմ, որ չկա Արցախ, չկա Հայաստան, չկա Հայաստան, չկա Արցախ, դա այդքան իրար փոխկապակցված է, եւ յուրաքանչյուր լուծում, որում կա հնարավորություն, որպեսզի Արցախը, վիրավոր Արցախը ինչ որ ժամանակ չլինի Ադրբեջանի կազմում, ինձ համար ողջունել է, դա լիներ արևմուտքի տարբերակ, ես կողջունեի արևմուտքի տարբերակը, դա հիմա Ռուսաստանի տարբերակն է, ես ողջունեմ Ռուսաստանի տարբերակը, չի կարելի հանուն ինչ որ պրինցիպալ աշխարհական վեկտորի, հա, անտեսել քո իրական շահը, եւ ես էլ եմ ասում, մեր հիմնական այստեղ Արցախը դա ոչ միայն տարածք է, հա, դա ոչ միայն բնակչություն է, Արցախը դա հայ ազգի գաղափարախոսյան մեջ մեծ բան է, որովհետեւ Արցախը դա մեր երազանքների իրականացումն է, մեր ապագայում, մեր արևմտյան Հայաստանից տարածքներ ստանալու բանն է, չէ՞, գրավականն է, որովհետեւ եթե սա կարողացել ենք անել, միգուցե սա էլ կստացվի, հիմա հայ ազգը կոտրում են, էլ եմ ասում, հայ ազգը ազգբանակից սարքում են ազգմատուցող, կամ ընդհանրապես որ ազգ չլինի, սա է իրականությունը, եւ չի կարելի այս պահին, հա, լինելով արևմտամետ կամ ռուսամետ կամ ինչ որ բան, անտեսել ինձ առաջին Արցախի շահը։ Նա դուք ասում եք, որ չեք կարծում, որ երկար կտևի այս վիճակը, բայց ի՞նչ է լինելու դրանից հետո, բացելու են ճանապարհը, հետո ո՞նց է լինելու։ Ճանապարհը այսպես թե այնպես բացվելու է, ի՞նչ պայմաններում է բացվելու, ինչ համաձայնության են գալու, իհարկե, իհարկե, եւ այսօր Արայք Հարսյան ասեց, որ մենք միակողմանի բաներին չեն գնալու, զիջումներին, հա, փաստորեն ինչ-որ զիջումներ են պարտադրվում, եւ տեսեք զարմանալին, սա համընկնում է Ադրբեջանը Անգլիային, Մեծ Բրիտանիային փոխանցում է հանքերի, դրմբոնի եւ կաշենի հանքերի օգտագործելու լիցենզիան, անցնում է 1 օր, ճանապարհը փակվում է այդ էկոլոգների, այդ բանը սկսվում է, պրոցեսը սկսվում է,
Եվ ինձ օրինակ շատ հետաքրքիր է Արմեն Գրիգորյանը այսօր, որ հանդիպում էր Ռեջեփ Էրդողանի ամենամոտիկ ընկերոջ հետ, Մուրի հետ, հա, մի վեցի ղեկավարի հետ։ Ինչի մասն են իրենք զրուցել, ինստրուկցիա ստացել, ողոքել Արցախի իրավիճակը, ինքը գնացել է կոնկրետ այն մարդկանց մոտ, ովքեր նախաձեռնել են այս ամբողջ ծադրանքը, հա, ինչ է անում ինքը այնտեղ Արմեն Գրիգորյանը, կամ հարց էի մոտ առաջանում, Արմեն, քեզ Արցախը ինչ վատ բան է արել, հա, որ դու հիմա լցված ես այն գործին, որ քո հայրենիքը, հա, հայտնվել է Ադրբեջանի կազմում, ինչ վատ բան է քեզ արել, քո գյուղացիները, քո, չգիտեմ, շրջապատը Արցախյան, որ դու այսպես ես վերաբերվում այս տարածքին, էլի, բացահայտ արդեն պարզ է, որ կողմը ինչ է պահանջում Արցախից և որ կողմը ինչ սպասելիքներին Ադրբեջանից, և ոնց կարելի է այս ամեն ինչը մոռանալ, և ինձ կամեր նաև սարսափել է, որ որոշակի հանձնում գնում է նաև որոշակի մարդկանց միջոցով, ովքեր ունեն Արցախից արմատներ որոշակի, դա է սարսափելին։ Ճանապարհը էլ եմ ասում, ինքը բացվելու է, ինչ պայմաններում ինքը բացվելու, դա է ամենակարևորը, և ես շատ եմ վախենում իրոք այն տարբերակից, որ իրենք մեզ կանգնեն ասեն, չէ, որ մենք չենք թողել այդ մարդիկ սառեն, դրա համար ես բաներ, այս ամենավտանգավոր տարբերակը, որից պետք է առաջերտին խուսափել, որովհետև դրա հետևանքները շատ ավելի վատն են լինելու, որովհետև սա եթե մարսվի, հա, և այս տարբերակով Արցախը տան Ադրբեջանին, վաղս ունիքի ճանապարհն է փակվելու։ Տեսրանից առաջելու լիքը բան է մարսվել, բան քոչերը։ Պետք է չմարսվի, որովհետև սա էլ եմս, այն վերջին բաներն են, որից, որ կարելի ասել, որ մեր ազգը որպես ազգ իրավունք ունի գոյություն ունենալու, ոչ թե որպես բիոզանգված, հա, կամ ինչ-որ ուտող խմող և բնամարկային ինչ-որ հիմնական բնազներով շարժվող ինչ-որ զանգված, հա, այլ որպես ազգ, որովհետև դա Արցախն է, դա Սյունիքն է և դա մեր գոյությունն է ընդհանրապես, եթե մենք, ես էլ եմ ասում, շատ տրամաբանական բան եմ ասում, եթե ադրբեջանցները հասկանան, որ էկոլոգներով կարելի է կտրել Արցախի ճանապարհը, պարտադրել Հայաստանին որոշակի բաներ, որոնց հետո ենթադրենք Արցախը աստված չտահայտնվի Ադրբեջանի կազմում, նույն բանը իրենք գորիս կապան ճանապարհին կանեն, հետո մի քիչ ավելի վերևը կանեն, հա, ջերմոկի կողմերը կանեն, հետո այս հենց հերթով բարձաները, որտեղ կհարմ, հետո բանը կանեն, Իջևանի Տավուշի կողմը կանեն, անկլավների մասով կկտրեն այս կապը շրջանները Վրաստանի ու Հայաստանի հետ, և հերթով այս հենց բանամելով կտեսաս ալամի տեսությունը, կոչվես ամենիչ կանեն, դրա համար սա այն վերջնական կարմիր գծերն են, հա, որից այն կողմ արդեն անցնել անհնար է, դրանից այն կողմ մենք արդեն որևէ մեկին պետք չենք լինել։ Իսկ ինչ երաշխիքներ կան, որ այդ վերջին կարմիր գծերը չեն անցնելու, որովհետև նայեք, դուք խոսում եք իշխանությունների մասին, իրենց վարած քաղաքականության մասին, և դժվար թե մարդիկ, որոնց մեղադրում են այս քայլերը անելու դավաճանության և այլնի մեջ, հիմա այլ որոշում կայացնեն, լրիվ հակառակը, զարմանալի կլինի։ Ինչ պետք է արվի։ Որոշակի գարանտիաներ կան։ Իշխանությունները չեն փոխվում, պարոն Քոչարյան, ըստ էության, ու դժվար է։ Չէ, չեն փոխվում իշխանությունները, իրենց ծրված ծրագիրն են կատարում, և ուղղակի խանգարող հանգամանքներ պետք է առաջանան, և տեսեք, դիմադրության շարժմանը շատ են փնովում, բայց դիմադրության շարժումը ապրիլ, մայիսին, հունիսին ինքը կարողացավ մի բանի հասնել, առնվազն նրան, որ Արցախը հանձնելու օրակարգը ինքը ուղղակի զրոյացավ։ Այսինքն, այն, որ Փաշինյան եկավ, ասեց, որ նշաձողը պետք է իջեցնել Արցախի ստատուսի, և ժողովը դուրս եկավ փողոց, գրավեց փողոցը, երկու ամիս պահեց փողոցը, դրանից հետո այդ աշխարհի մեծերը, ովքեր պարտադրում են Հայաստանին հարակ որոշում ընդունել, ասեն, կարողա չստացի, կարողա իշխանափոխություն լինի, եթե սենց շարունակենք, հա, եկեք ավելի լավ ջրենք, հետո հարմար պահին սպասենք։ Հիմա հարմար պահը էլի քթել են, իրենց ըստ կարծում են Ռուսաստանը թույլացել է, որովհետև Խարկովից որ դուրս եկավ, մտածին նա հպարտվել է, էլի գազ տվեցին։ Այսինքն, ըստեղ դիմադրողականություն պետք է լինի, և ես ասեմ, մենք ունենք տարբեր սիտուատիվ դաշնակիցներ, և սիտուատիվ ոչ սիտուատիվ, օրինակ մենք ունենք դաշնակից Ռուսաստան, որը չի ուզում Արցախից դուրս գալ, հա, մենք ունենք Ռուսաստան, որը չի ուզում, որ Սյունիքը հանձնվի Ադրբեջանին, մենք ունենք Սյունիքի պահով Պարսկաստան, որը չի ուզում, որպեսզի Սյունիքը հանձնվի Ադրբեջանին, բայց չի խառնում Արցախի գործողության մեջ, այսինքն մենք այստեղ պետք է ճիշտ բալանսը կտենք, ճիշտ պետք է աշխատենք որոշակի ուժերի հետ, որպեսզի մենք մեզ կարողանանք պաշտպանել, որովհետև եմ ասում, այն ինչ արևմուտքը երևի թե խոստացել է Փաշինյանին, որ Արցախը տուր մենք Հայաստանի ինքնուրույնությունը կապահովենք, սա գիտեք կարող է մեկ տարի ապահովեն, հետո շայրը այնպես է բախում լինի այնպեսին, որ ասեն, չէ՞լ է, եկեք
Սյունիքն էլ դուր, թող Սևանից էլ օգտվեն, ես իմ ինչ-որ բանանել եմ, ասեմ, գոնե պետք է դիմադրել, գոնե ինչ-որ գործողություն պետք է անել, որ Ադրբեջանը, դա ես տարբերակներ ասեցի օրինակ։ Օրինակ Ադրբեջանը դրել է երկու անցակետ բան, Սյունիքի մարզում։ Հա, ով պետք է իրականացնի։ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Չի անում, իրենք համաձայն են։ Պետք է անեն, պետք է պարտադրել որ անեն։ Հիմա տարբեր միջոցներով ինձ թվում է ժողովրդը քնած չի, որովհետև մի անգամ էլ ժողովրդը դուրս եկավ Բաղրամյան պողոտա, այնտեղ ուղղակի որոշակի անհաջողակների պատճառով բան եղավ, ծրվեց այդ ցույցը, բայց դա ցույց տվեց, որ Հայաստանը բավական շատ մարդ կա, առաջինը որ զզվում է այս իշխանությունից, եւ երկրորդը չի ուզում, որ Արցախը հանձնեն Ադրբեջանին, եւ իմ հորդորս նաեւ այստեղ այն արցախահայությանն է, որը ապրում է Հայաստանում եւ չէր գալիս, չէր մասնակցել դիմացան շարժման բաների, որ վերջապես հասկացեք, որ սա ձեր հայրենիքի վերջնական գոյություն ունելու, չունենալու, ձեր պապերի գերեզման այցելու, չայցելու հարց է արդեն առաջանում, այսինքն դուք դից պասիվ եք զգում, ես իմ ինչ-որ տարբեր մարդկանց տարբեր բաների մեջ մեղադրում ենք, ամառետներ ենք գտնում, որ չգաք, չմասնակցեք ինչ-որ բաների, սա արդեն ձեր հարցը որոշում է, եւ ոչ այն արցախահայությանը, Սյունիքից արմատներին յուրաքանչյուր հայ ինքը հիմա անպաշտպան է իր ազգում, նույնիսկ Երևանի բնակիչը ինքն անպաշտպան է ազգում, որտեղ Երևանը Թուրքիայի սահմանից այդքան էլ հեռու չի։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, բան Քոչարյան, որ այդ դիմադրողականությունը պետք է լինի ակցիաների, միտինգների տարբերակով։ Ակցիաների, միտինգների կամ իր հերթին Հայաստանի Հանրապետությունը այս մարտիկ ովքեր ղեկավարում են, կամ այնտեղ ինչ-որ մնացել են, միգուցե ինչ-որ մարդիկ, ովքեր իրոք հասկանում են ինչ անվտանգությունը վերջնական և ինչ գլոբալ խնդիր է առաջանում Արցախը հանձնելով, իրենք կարողանան վերջնական ոչ ասեն այդ ծրագրերին և փոխեն այս դեպքերի ընթացքը, որը լինելու է։ Եվ նաև այո, պետք է բան անել, տեսնել, որ ներկապային այն խոշոր խաղացողները, որոնք ժամանակին այնքան էլ հետաքրքրված չեն, որ Հայաստանում տեղի ունենա իշխանապետություն, նաև որոշակի փոփոխություններ կա իրենց դրամաբանության մեջ, որովհետև այսպես թե այնպես Նիկոլ Փաշինյանը որևէ աշխարհական կենտրոն գցելու է, չի կարող մարդը երկու իրար հակասող բաներին ասել այո եւ փորձի դա մարսի, դա այդպիսի բան անհնար է։ Եվ եթե ամփոփելու լինենք, ի՞նչ է այսօր սպասվում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ի՞նչ պետք է այն ինքը որպես քաղաքացի, ինչպես պետք է կարողանա իր բողոքի ձայնը բարձրացնել, որովհետեւ շատ մարդիկ այսօր հիասթափվել են, ասում են, դե միևնույնն է լինելու է այն, ինչ որոշել են։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանը ընդհանրապես Արցախը, դա ծնողի նման մի բան է։ Հա, դու չես կարող ծնողից հիասթափվես։ Հիմա ինքը կարող է հիասթափի անդիմության առաջնորդից կամ ընդհանուր իրավիճակից, Ռուսաստանից, Ամերիկայից, Ֆրանսիայից, չգիտեմ, Իրանից, բայց չի կարելի հիասթափվել սեփական երկրից, չի կարելի ձեռները լվանալ, ասել դե լավ ոչինչ, էլի չնայած մենք մենք հայտարարել ինչ որ թիվ է շրջանառում, որ բնակության 1/3-ը ցանկանում է գրին դարձով մեկն էլ Հայաստանից, այն երջանիկ Հայաստանից, որը մեզ համակով մատուցում են ամեն օր, դրա համար էլ եմ ասում, պետք է պարտադրել Հայաստանի Հանրապետության ներկայ իշխանություններին, որպեսզի իրենք դառնան Հայաստանի թիվ 1, Հայաստանի Արցախի անվտանգության թիվ 1 երաշխավորը, եթե իրենք ցանկություն չունեն դա անել կամ ի վիճակի չեն, ուրեմն պետք է իշխանապետություն անեն եւ պետք է բերել այն ուժերին, ովքեր դա կապողովեն։ Ի վերջո էլ եմ ասում, հանճարի խոսքեր են, բայց ու իրականացնա դառնում, եթե դու հայտարարություն եւ պատերազմի մեջ ընդունում ես հայտարարությունը, դու ստանում ես եւ հայտարարություն եւ պատերազմ։ Հիմա այս շրջանում հնարավոր է այս ժամանակահատվածում իշխանապետություն ժամանակ ունենք։ Եթե մոտակա մի քանի օրը Հայաստանի Հանրապետության իշխանությունների ձեռները լվանալ, վերջնական կամ չդիմադրի, որ հասական դառնում իշխանապետությունը, որովհետև այստեղ վտանգած է ոչ միայն Արցախ, այստեղ վտանգված է արդեն Սյունիքի բնակչությունը, Գեղարքունիքի բնակչությունը, մեր բնակչությունը, որտեղ դարձից է տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը իշխանությունը պատրաստ չի ապահովել Հայաստանի քաղաքացիների անվտանգությունը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։